Ժուկով ժամանակով ապրում էր մի միջին վիճակագրական հայ։ Նա մի մեծ խնդիր ուներ։ Ոչ մի կերպ չէր կարողանում արտահայտել իր գոհունակությունը և կարծում էր, որ շատ նորմալ է, երբ մարդը միշտ դժգոհ է լինում։ Դժգոհությունն ամեն ինչի հանդեպ էր՝ շենքի, քաղաքի, երկրի և իհարկե մեծ հաշվով կյանքի։ Բերեց փող բազնեցեց կուսավ, ես կոմունիստ եմ, ես ասեցի, ինձի 10,000 դրամ չտվեց, որ միանակ ծեր անժարանք թոշակառու։ Դժգոհության չափաբաժինն այնպիսին էր, որ այն արդեն դժվար էր բնորոշել դժգոհություն բառով, և ժողովուրդը սկսել էր կիրառել լացել բառը։ Այն լավագույնս բնորոշում էր ամեն ինչի հանդեպ կույր դժգոհությունը։ Մեր հերոսը դեռ մանկուց գիտեր, որ ինչքան բարձր է լինում դժգոհության ձայնը, այնքան ծնողներն ու հարազատներն ավելի ուշադիր են դառնում։ Ավելին, դժգոհության պաշտամունքն այն աստիճանի էր հասել, որ ոչ ոք չէր սովորեցնում երեխաներին ուրախանալ ունեցածով կամ պարզապես ուրախանալ։ Չունեն, ես ասեցի խաղում։ Եթե մեզ որմի գյուղն այմ ես սա հանդ էր է խաղում, մեզ կետ հանդ էլ չունենք, եթե մեկ ալեցիք ես դուր եք խաղում, ալեցիք իսական էլ եմ ասմա դավա էլ եք ստուս, դե ինչ ասենք, դե մեզ իմ էլ գնդակ դուր։ Դեք տամես, խի պտի ծաս։ Իհարկե դժգոհությունը ուներ նաև պատմական ակունքներ և սոցիալական պատճառներ։ Պատմական ծանր ճակատագիրը, անվերջանալի կորուստները, չձևակերպվող ինքնությունը, արտաքին միջամտությունները և ներքին ճահճացումը նպաստում էին դժգոհության անասելի մեծացմանը։ Բայց կար նաև հակառակը։ Պատմությունը ցույց էր տալիս, թե ինչպիսի վատ հետևանքների կարող է հանգեցնել զուտ լացը։ Մենք հա լացել ենք, լացով որը բանի չեն լացել։ Հետևաբար, եթե մեր միջին վիճակագրական հերոսն ու այն հասարակությունը, որի մի մասն էր նա, իրոք պատմական հիմքեր ունենային, ապա պետք է անեին ճիշտ հակառակը, որովհետև պատմական փորձն այդպես էր թելադրում, բայց հարցը բնավել պատմությունը չէր։ Այլևս չնանք, երբ ոչ լաց լինենք, այլևս չնանք, երբ ոչ լաց լինենք, գրանքված սրտով մեր գործը վարենք։ Ձևավորվել էր մի ավանդույթ, որ նույնիսկ հաջողության հասնելու դեպքում մարդը պետք է դժգոհի, գոնե ընդհանուր վիճակից։ Եթե նոր աշխատանք ես գտել, ապա պետք է դժգոհել, որ գործը ծանր է, իսկ փողը քիչ։ Եթե նոր մեքենա ես գնել, ապա պետք է դժգոհել նրանից, որ կարող էր լինել ավելի լավը, և այդպես շարունակ։ Ըստ նահապետական օրենքների միակ տաբուն ներսն էր, այսինքն մեր միջին վիճակագրական հերոսն իրավունք չուներ դժգոհելու միայն ընտանիքից։ Մնացած ամեն ինչից դժգոհությունն ընկալվում էր որպես նորմալության նախանշան։ Այսքան ժամանակ նախարարությունը ոչ մի ժամանակակից օպերայի պատվեր չի տվել, բալետի պատվեր չի տվել, մեր երկիրը հաղթող երկիր է, և ոչ մի ստեղծագործություն չի գրված նախարարության առաջարկով։ Իսկ ինչու՞։ Համատարած դժգոհության ֆենոմենի հիմքը մտածողությունն է։ Եթե դժգոհում ես կամ ավելի ճիշտ լացում, նշանակում է, որ դու մեղավոր ես կամ անզոր ես ուղղելու սխալը։ Իսկ դա էլ իր հերթին հանգեցնում է համատարած աննեղսունակության։ Մարդիկ սկսում են հավատալ, որ իրենցից ոչինչ կախված չէ, և միայն Աստված, բախտը կամ պատահականությունն են որոշում ամեն ինչ։ Եկան լացել արդիկոնը վարճապետ չտրվավ։ Դժգոհություն անհետետ մաշտաբների էր հասել, թվում էր, որ շուտով մարդիկ սկսելու են դժգոհել նաև նրանից, որ ծնվել են, կարելի էր ասել, որ եթե դժգոհում ես, ուրեմն դու կաս։ Այնինչ ակնհայտ էր, որ համատարած դժգոհությունը կամ լացը միայն վատացնում է իրավիճակը, փոխում է աուրան, և մարդը սկսում է հավատալ, որ ամեն ինչ անհույս է ու անուղելի։ Գևոր Կեմինտերյան, Սուրանկյուն։